Կարինա Ակոպովան եւ Նիկիտա Ռախմանինը անկախ Հայաստանի պատմության մեջ առաջին գեղասահորդ զույգն են, որ Հայաստանը կներկայացնեն Միլանում կայանալիք ձմեռային օլիմպիական խաղերում։ Ոտնաթաթը հարելուց պաշտպանող հատուկ գուլպաներ ու ճերմակ չմուշկներ, որոնք օլիմպիական սառույցին կլինեն հաշված օրեր անց։ Կյանքի մեծ մասը սառույցի վրա անցկացրած գեղասահորդը մրսկան է, սահադաշտ դուրս գալուց առաջ մի քանի շերտ է հագնում, որ հետո աստիճանաբար թեթևանա։ Я не говорю по-армянски, но с ворумом. Դժվար է, но я пытаюсь. Մոսկվայում ծնված 22-ամյա հայուհին հպարտ է, որ վերջապես կարող է Հայաստանի դրոշի ներքո ներկայանալ։ Мы наконец-то это сделали. Մենք արեցինք դա, ես վերջապես կարող եմ ներկայացնել իմ էթնիկ հայրենիքը ու հոգիս ջերմանում է այդ մտքից։ Հատկապես Չինաստանում ելույթից առաջ ընդհանրապես անհանգստություն չկար։ Այն չկվեց անմիջապես, երբ հայտարարվեց ներկայացնում են Հայաստանը։ Ես միանգամից ժպտացի։ Հոգիս խաղաղվեց ու մենք սկսեցինք ելույթը։ From Armenia. Well, clearly we have just seen our new leaders. Yes. Պեկինում հենց ելույթի վերջին վայրկյաններին արդեն պարզ էր, կանաչ լույսը դեպի 2026-ի ձմեռային օլիմպիական խաղեր վառված է։ Вот так вот эмоции меня накрыли. Էմոցիաներն ինձ ողողել էին, ես երկար չէի կարողանում հանգստանալ։ Անմիջապես զանգեցի մայրիկիս, Միլենային, մեր նախագահին, բոլորի հետ խոսեցի ու լաց եղա նրանց հետ։ Звонила и плакала вместе с ними. Հայաստանը ներկայացնող զույգը Իտալիայում սառույց դուրս կգա նախ փետրվարի 15-ին կարճ ծրագրով Արա Գևորգյանի Արցախ ստեղծագործության ներքո։ Հենց այս կատարումը զույգին մեծ ճանաչում բերեց։ Она взорвала прям весь Инстаграм, все социальные сети начали. Այն պայթեցրեց ողջ Ինստագրամը, ողջ համացանցը։ Բոլորը հրապարակեցին մեր ելույթը։ Դա եւս իմ մանկության երազանքն էր, որպես հայուհի, երբ մեկնեմ օլիմպիական խաղերի ելույթ ունենամ Արցախի ներքո։ Այնպես ստացվեց, որ հենց այս սեզոնին մեզ թույլ տրվեց ելույթ ունենալ։ Օլիմպիական խաղերի սեզոն էր ու ես առաջարկեցի սահել Արցախի ներքո։ Ինձ հետ համամիտ չէին, բայց ես պնդեցի։ Ասացին անիմաստ է քեզ հետ վիճելը, սահիր ինչի տակ ուզում ես։ Катайся подо что хочешь. Սև, պարզ, ազգային տարերով այս գեստի գաղափարը եւս իմն է, հպարտանում է Կարինան։ Հայկական սառույցի վրա հայտնվելուց րոպեներ անց էլ խնդրում է միացնել Արցախը։ Զույգը տարիներ շարունակ ներկայացել է Ռուսաստանի դրոշի ներքո։ 2024-ին Ուկրաինայի դեմ Ռուսաստանի պատերազմից հետո որոշել են փոխել մարզական քաղաքացիությունը։ Ըստ կանոնակարգի 2 տարի ստիպված են եղել մնալ մարզական կարանտինի մեջ, բաց թողնելով բազմաթիվ մրցաշարեր, մինչև որ անցած տարի հաստատվել է նրանց անցումը Հայաստանի հավաքական։ Հիմնական մարզումները սակայն դեռ Սոչիում են, մարզիչներն այնտեղ են, բայց Երևանյան սառույցի որակը գերազանցում է Սոչիին, խոստովանում են։ А тут вообще все. Արդեն երկքաղաքացի գեղասահորդները Միլանում Հայաստանի դրոշի ներքո կմրցեն 19 զույգերի շարքում, ըստ մարզչի տասնյակում հայտնվելու լուրջ շանսեր ունեն։ Ինչպես Պեկինում, Միլանում եւս ազատ ծրագրով հանդես կգան Միլիոնատերը ետնախորշից ֆիլմի հնդկական հնչյունների ներքո, փետրվարի 16-ին։ Ելույթի ընթացքում շատ կարևոր է միմյանց զգալը, իրար աջակցելն ու չխանգարելը, ասում են գեղասահորդները, իսկ մինչ այդ կարևոր է սառցադաշտ դուրս գալը սառը գլխով, վստահ է Կարինայի 6 տարվա զուգընկերը։ Она слишком эмоциональна. Նա չափազանց էմոցիոնալ է, ես ավելի հանգիստ եմ ու հավասարակշռված։ Ну, иногда это может мешать. Երբեմն դա խանգարում է, բայց հիմնականում օգնում է չհանձնվել, երբ ինչ-որ բան չի ստացվում։ Получается. Первое, самое важное, это справиться со своей головой. Ամենակարևորը գլխիդ հետ հարցերը լուծելն է, որ չվախենաս։ Փաստացի դու այդ նույնն անում ես մարզումների ընթացքում, իսկ երբ արդեն ելույթն է, սկսում ես անհանգստանալ ու դրանից են սկսվում մյուս բոլոր խնդիրները, վնասվածքները։ Травмы. Я прям перед соревнованиями очень. Ելույթից առաջ մարզիչների հետ մի քանի վայրկյան ուղակի նստում ենք, ինչպես ճանապարհ ընկնելուց առաջ։ Присесть на дорожку. Ճանապարհը դեպի օլիմպիական սառույց հարթված է, օրերը հաշված։ Мы ждали этого всю жизнь.
Մենք սրան մի ամբողջ կյանք ենք սպասել։ Մանկուց քայլել ենք այս նպատակի ուղղությամբ, բայց իրական զգացողությունները կունենամ, երբ Հայաստանի դրոշով կքայլենք բացման արարողությանը։ Հիմա ուղեղով գիտակցում ես, որ գնում ես օլիմպիական խաղերի, բայց չես կարողանում մինչև վերջ պատկերացնել, որ դու դա արել ես, որ քեզ մոտ դա ստացվեց։ Այ երբ այնտեղ լինեմ, քայլեմ դրոշով, նոր հանգիստ շունչ կքաշեմ։ Когда я там буду, мне кажется, вот идти, я выдохну и скажу, ну все, можно выдохнуть. Գեղասահոր զույգը հույս ունի, այս օլիմպիական սառույցը կլինի առաջինը, բայց ոչ վերջինն իրենց մարզական կյանքում։ Զարմանահրաշ բնությունը, խոհանոցն ու մարդիկ նրանց ոգեշնչել են ապագայի պլանները եւս կապել Հայաստանի հետ։ Мы планируем кататься еще одну Олимпиаду. Մենք նախատեսում ենք մասնակցել եւս մեկ օլիմպիադայի, իսկ դրանից հետո ուզում ենք գեղասահքի մարզադպրոց բացել Հայաստանում ու զարգացնել մարզաձևն այստեղ։ Կարծում եմ դա հնարավոր է։ Это возможно. Ակոպովայի եւ Ռախմանինի ելույթը Միլանում կդառնա պատմական, ազդարարելով հայկական գեղասահքի օլիմպիական նորամուտն այս մրցաձևում։